Բարև ձեզ, եթերում Facebook-յան շաբաթն է։ Արցախում շարունակվում է հումանիտար ճգնաժամը։ Նախորդ շաբաթվա մեր թողարկման ժամանակ ասել էինք, որ Ադրբեջանի հետ բանակցություններ են ընթանում վնասված գազատարի խողովակաշարի վերականգնման աշխատանքների համար։ Թեև բանակցություններն արդյունք էին տվել և Ադրբեջանը վերականգնել էր գազամատակարարումը դեպի Արցախ, սակայն դա տևեց ընդամենը 2 օր։ Ադրբեջանական ուղիղ միջամտությամբ 2 օր անց գազամատակարարումը Արցախում կրկին դադարեցվեց։ Արցախը վերադարձել է 90-ական թվականների կյանքին, որտեղ գազ չկա, ջեռությունը միայն փայտից վառարաններով է, իսկ լույսն էլ ընդամենը մի քանի ժամով է տրվում։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված թվում է, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է ջանք չխնայեն Արցախում և Արցախցու հոգսը թեթևացնելու համար, բայց արի ու տես, որ ԿՊԱ-ական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ պետք է կարողանալ ապրել առանց գազի, որպեսզի Ադրբեջանը չկարողանա նման քայլերով ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Պաշտպանության նախկին նախարար Արտակ Զաքարյան այսօր կառավարության նիստում Նիկոլ Ընթարցակ ելույթ ունեցավ, որի բուն կոնտեքստը հիասթափությունը, անօգնականությունն ու անճարություններ։ Սա փաստ է, որ երևաց հերթական անգամ։ Սա վախեցած ու սեփական սխալների հետևանքների համար մեղավոր փնտրողի հերթական ելույթ էր։ Ինչ է ասում Նիկոլը։ Մեջ բերենք մի դրվակ։ Այն փաստը, որ այսօր Արցախում 117,000 հայ է ապրում, Ադրբեջանը համարում է իր մեծ պարտությունը։ Ադրբեջանը փորձում է ամեն ինչ անել, Արցախում էթնիկ զտումներ իրականացնի, Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, թե Արցախի գազի հարցը Ադրբեջանի ներքին հարցն է, դիվանագիտական լեզվից թարգմանած նշանակում է միջազգային հանրություն, դու այս կողմի նայիր և թույլ տվեք, որ մենք անարգել հակաահաբեկչական գործողությունների անվան տակ ավարտին հասցնել էթնիկ զտումներով և ցեղասպան քաղաքականությամբ Արցախն ազատենք հայերից։ Պարոն Կապիտուլյանտ, քեզ քանի անգամ ենք զգուշացրել, հատկապես հետ պատերազմյան շրջանում, քանի անգամ ենք մատնանշել, որ չի կարելի Ադրբեջանի հետ այս իրավիճակում գնալ հարաբերություններ ճշտելու կամ առավելևս կարգավորելու։ Դա նշանակում է չհասկանալ քո հակառակորդի նպատակը, դա նշանակում է սեփական կամքով հայտնվել իր իսկ լարած թակարդի մեջ, դա նշանակում է քո երկրի ներքին ու արտաքին ազդեցության լծակները տալ թշնամու ձեռքը։ Հիմա ումից ես նեղացած, Ադրբեջանից, որ ցանկանում է Թուրքիայի օգնությամբ ամբողջովին կործանել Հայաստան պետությունը, թե սեփական ընդդիմությունից, որը ցանկանում է փրկել քո կողմից ավիրված պետականության մնացորդները։ Ասում ես, որ խաղաղության դարաշրջան բացելու ձեր քաղաքականությունն այլ ընտրանք չունի, բայց չես ասում, թե ինչպես, ում հաշվին, ինչ միջազգային երաշխիքներով, չես ասում, թե Արցախն ինչ կարգավիճակում պետք է լինի։ Վախենում ես աշխարհի հետ խոսել բաց ու անկեղծ, փորձում ես քեզ բնորոշ խաբեություններով միջազգային հանրությանն ու սեփական ժողովրդին շեղել քո անպատասխանատու և ապաշնոր քաղաքականությունից, հենց նեղն ես ընկնում, անմիջապես քո բոլոր մեղքերը բարդում ես նախկին իշխանությունների վրա։ Քո կարծիքով միջազգային հանրությունը չի հիշում, թե ինչ էին բանակցում և ինչպիսի նուրբ, հավասարակշռված ու հեռանկարային քաղաքականություն էին վարում նախկին իշխանությունները։ Քանի անգամ է նախկին իշխանությունների օրոք Ադրբեջանը հայտնվել թակարդում, քանի անգամ է Ադրբեջանը հայտնվել ապակառուցողական դաշտում։ Դրա մասին նույնիսկ Ալիևը խոսեց վերջերս, ասելով, որ 30 տարի Ադրբեջանը պարտվածի, ասել է, թե անհաջողակի քաղաքականություն է վարել, և դա Հայաստանի նախորդ իշխանությունների շնորհիվ։ Պարոն ոչ բարով կապիտուլացված ու նսեմացված կառավարության վարչապետ, երբ մեջբերում ես Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի խոսքերը, բարի եղիր նաև տվյալ Հայաստանի և տվյալ ժամանակահատվածում միջազգային իրավիճակը նկարագրել։ Բարի եղիր նաև ասել, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը երբեք չի շեղվել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքից, և դա իշնորիվ նախորդ իշխանությունների վարած առողջ քաղաքականության։ Բարի եղիր ասել, որ նախկինում Հայաստանը, լինելով Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, երբեք որևէ միջազգային փաստաթղթով չի համարվել ագրեսոր։ Բա եթե Ադրբեջանի տարածքային ամբողջականության հարց լինի նախկինում, ինչու որևէ անգամ Հայաստանին ագրեսոր չճանաչեցին, չնայած Ադրբեջանի բազմաթիվ ջանքերի։ Ասում ես, Ադրբեջանն իր այս սադրանքներով փորձում է մեզ շեղել այդ օրակարգից և դելիգիտիմիզացնել այդ օրակարգը և նոր պատերազմ հրահրել։ Ազնիվ եղիր և ասա, քանի հազար անգամ ենք սրա մասին հրապարակային խոսել, քանի անգամ ենք մեր ժողովրդին զգուշացրել, որ Հայաստանը Նիկոլի ապաշնոր կառավարմամբ հայտնվելու է նոր պատերազմի շեմին։ Այո, այսօր հայաստանյան, ինչպես դու
ես ասում արմատական ընդդիմությունը դժգոհ է, որ դուք համաձայնել եք տարածքային ամբողջականության սկզբունքը ընդունել որպես հարաբերությունների կարգավորման սկզբունք։ Եթե այն նորից կրկնում ես կառավարության նիստում, ուրեմն կամ շարունակում ես քո դավադիր միտումնավոր վնաս հասցնող քաղաքականությունը, կամ շարունակում ես չհասկանալ խնդիրը և ապաշնոր կերպով քայքայել Արցախի հարցի վերականգնման ու Հայաստանի պետականության հիմքերը։ Առանց Արցախի կարգավիճակի, առանց Արցախի բնակչության ինքնորոշման իրավունքի իրացման սկզբունքի, առանց ԵԱՀԿ Միսկի խմբի բանակցային գործընթացում հայկական օրակարգի ներառման ինչ լավ ակնկալիքներ ունես դու Ադրբեջանից, երբ նույնիսկ Հայաստանի օկուպացված տարածքները չես կարողանում պաշտպանել։ Փաստերն էլ քո պաշտպանության նախարարն է ազգային ժողովում արդարացնում ու մուննաթ գալիս իրեն հարց տվող պատգամավորի վրա։ Հիմա բարձրաստիճան Ոմն 1-ը 2018 թվականին պարլամենտում մեզ ասում էր. «Էս չէ կարա»։ Այն ժամանակ կար լիարժեք Արցախը, կար միջազգային հանրության հարգանքը վայելող Հայաստանը, կար ինքնավստահ ազգային բանակը, կար հայ մարդու անվտանգությունը, կար ապահով Հայաստանը։ Հիմա նույն հարցը ձեզ եմ տալիս. «Էս չէ կարա»։ Հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյան. Այս փոքրիկ արցախյան գյուղի մասին մարդկանց մեծ մասը կյանքում երբևիցե չէր լսել, մինչև երեկվա օրը, երբ թշնամին այն վերցրեց առանց մի կրակոց և շարունակելով առաջ խաղացումը բարձրացավ դեպի այն կետը, որտեղից արված է այս լուսանկարը։ Փարուխը, սակայն, սոսկ մի փոքրիկ գյուղ չէ, այն մասնիկն է մեր հայրենիքի, որը մենք շարունակում ենք կորցնել քայլ առ քայլ, քանի որ հավատում ենք խաղաղության դարաշրջանի մասին այն խաբեությանը, որով մեզ շարունակում է կերակրել այս ամենի անմիջական պատասխանատու հանդիսացող իշխանությունը։ Հավատալով այդ կեղծ թեզին, սեփական հայրենիքը ոխերիմ թշնամուց պաշտպանելու փոխարեն մենք ապավինում ենք երրորդ ուժին, որը ինքը ոչ հատուկ ցանկություն ունի, ոչ էլ արդեն իսկական կարողություն մեզ պաշտպանելու։ Մենք փարուխում էինք երկու շաբաթ առաջ, արդեն այդ պահին մեզ համար պարզ էր, որ այս գյուղը, որն Արցախի մնացած տարածքներին կապված է ընդամենը մի գրունտային ճանապարհով, վտանգված է, ինչը թերևս ավելի կարևոր է։ Այս գյուղը վերահսկող քարագլուխ բարձունքը ռազմավարական նշանակություն ունի, նրանից վերահսկվում է նաև Աղդամը, Ասկերանը և հարակից բազմաթիվ բնակավայրեր, սակայն այս բարձունքը ևս որևէ կերպ պաշտպանված չէր։ Արդեն այդ պահից մեր հիմնադրամի թիմը սկսեց գործողություններ ձեռնարկել, հրավիրելու արցախյան իշխանությունների ուշադրությունը փարուխի և քարագլխի պաշտպանության ամրապնդման անհրաժեշտության վրա։ Ձեռք բերվեցին մի շարք պայմանավորվածություններ և հույս կար, որ վիճակը վերահսկողության տակ կառնվի։ Ցավոք, ինչպես շատ հաճախ է եղել անցած 1.5 տարիների ընթացքում, թշնամին շատ ավելի նենգ և նախաձեռնող դուրս եկավ, քան հայկական կողմը։ Անցած շաբաթ բանակցելով գազատարի բացման շուրջ, թշնամին արդեն պահանջել էր հանձնել այս գյուղը։ Ի վերջո բանակցությունների արդյունքում պայմանավորվածություններ էր ձեռք բերվել, որ հայկական զինված ուժերը դուրս են բերվում այս գյուղը պաշտպանող դիրքերից, թշնամու զինված ուժերը դուրս են բերվում դրանց հանդիպակաց դիրքերից, փոխարենը այստեղ տեղակայվում են ռուսական խաղապահները և տարածքը դեմիլիտարիզացվում է։ Հայկական կողմը հավատարիմ իրավանդական գիքորական միամտությանը շտապել էր կատարել պայմանավորվածությունը՝ գազատարը բացելու ակնկալիքով։ Թշնամին իսկապես երկու օրով բացել էր գազատարը, հետո այն փակեց և մարտի 24-ին, օգտվելով հայկական կողմի բացակայությունից գյուղի պաշտպանության դիրքերից և ռուսական կողմի կամ անպատրաստվածությունից կամ էլ գուցե թողտվությունից, մեծ ուժերով ավելի քան 100 զինվոր մոտեցավ գյուղին և առանց մի կրակոց տիրացավ նրան։ Ռուսական խաղապահներն էլ առավելագույնս կարողացան անվնաս էվակուացնել գյուղում գտնվող փոքրատիվ հայ բնակչությունը և մի քանի զինծառայողների։ Շարունակելով առաջ խաղացումը, թշնամու ուժերի մոտ կեսը կարողացան երեք բարձրանալ քարագլուխը և դիրքավորվել այնտեղ։ Այս պահից սկսած տեղի ունեցողի մասին տեղեկատվությունը սկսեց տարածվել աստիճանաբար, նորանոր ուժեր խառնվեցին սրա մեջ, նույնիսկ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը անուղակիորեն առաջադարձավ սրան, թերևս գիտակցելով, որ սա նաև ապտակ է Ռուսաստանին և խաղաղապահ առաքելություն իրականացնելու նրա կարողությանը։ Գիշերվադրությամբ փարուխում արդեն բավական մեծ ռուսական ուժեր էին կուտակվել։ Քարագլուխ հանդիպակաց կողմից բարձրացել էին նաև որոշ հայկական ուժեր դիմագրավելու թշնամու առաջխաղացումը։ Քարագլխի մյուս կողմի ստորոտում գտնվող Խրամորդ գյուղում սկսել էին ևս կուտակվել հայկական ուժեր գյուղը պաշտպանելու համար։ Մարտի 25-ի առավոտյան, երբ գրվում էին այս տողերը, վիճակը դեռևս անորոշ է։ Թշնամին փորձում է ամրապնդել
հիվանդվել գրաված բարձունքու եւ հավանականությունը մեծ էր, որ նրա հետագա քայլերը կբերեն ռազմական բախման։ Փարուխ գյուղի այս ցավալի պատմությունը շարունակությունն է այն ընթացքի, երբ մեր ողերի իմ թշնամին վարպետորեն օգտվելով միջազգային իրավիճակից ցանկացած պատե հնարավորություններից, բայց առաջին հերթին մեր հայերիս ապաթիայից, մտքի ծուլությունից, ուրիշներին ապավինելու մեր անբուժելի հիվանդությունից քայլ առ քայլ դուրս է մղում մեզ մեր պատմական հայրենիքից, տիրանում նրա հող ու ջրին, մեզ էլ զրկում սեփական հողի վրա ապրելու ազատ ու երջանիկ լինելու հնարավորությունից։ Եթե որևէ մեկին թվում է, որ այս ամենը կանգնելու է փարուխում, որ թշնամին այսպես շարունակվելու դեպքում ի վերջո չի մտնելու Երևանի իր տաքուկ բնակարանը, ապա նա կարող է շարունակել ապրել նույն անհոգ կյանքով։ Ես այդպիսի միամտություն չունեմ։ Ես շատ լավ գիտեմ, որ այսօր մենք կարող ենք կորցնել փարուխը, քանի որ երեք մենք հանձնել ենք Շուշին, մինչ այդ էլ Հադրութն ու Ջրականը, իսկ փարուխը կորցնելուց հետո վաղը կարող ենք կորցնել Ասկերանը, հետո Ստեփանակերտը, հետո Գորիսը եւ այդպես շարունակ մինչեւ Երևան։ Ուստի ես անելու եմ ինձնից կախված հնարավոր ամեն բան՝ օր առաջ ուժով կանգնեցնելու այս նենգ եւ երբեք չփոխվող թշնամուն եւ ազատելու մեր երկիրը նրա թաքնված համակիրներից եւ գործակիցներից։ Նույնը ձեզանից յուրաքանչյուրին եմ հորդորում, քանի թշնամին չի մտել անձամբ ձեր տունը։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյան։ Ադրբեջանը շարունակում է իր վերահսկողության տակ պահել Ասկերանի շրջանի Փարուխ գյուղն ու հարակից հատվածները։ Փարուխ գյուղից դեպի Խարագլուխ բարձունք ադրբեջանական առաջխաղացումը նպատակին չի ծառայել, կանխվել է եւ բարձունքի նկատմամբ վերահսկողություն ապահովել չեն կարողացել։ Սակայն Փարուխ գյուղից դեպի Խարագլուխ ադրբեջանական ստորաբաժանումները մի քանի հատվածներում դիրքավորվել են։ Ռուսական կողմը փորձում է բանակցությունների միջոցով հասնել ադրբեջանցիների ելման դիրքեր վերադարձին, սակայն այս պահի դրությամբ ադրբեջանցիները հրաժարվում են հետ քաշվել։ Արցախի պաշտպանության բանակի փոխանցմամբ ադրբեջանական ստորաբաժանումները մարտի 25-ի գիշերը կրակ են բացել պաշտպանության բանակի ստորաբաժանումների վրա, կիրառելով ինչպես տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, այնպես էլ հարվածային անոթաչու թռչող սարք։ Ծավալված փոխհրաձգության արդյունքում ադրբեջանական կողմից զոհվել է առնվազն 5 զինծառայող, հայկական կողմից կա 1 վիրավոր։ Ժամը 9:00-ի դրությամբ իրադրությունը հարաբերական կայուն է։ Ռազմական փորձագետ Կարեն Հովհանիսյան. Թշնամին կարևորագույն ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքի նկատմամբ վերահսկողություն ունի։ Եթե սա լիներ ռազմական գործողությունների միջոցով, ինչ որ տեղ ընկալելի կլիներ, բայց այն տեղի է ունեցել նախ ռուս հաղապահների միջնորդությամբ եւ վստահությամբ Փարուխ գյուղի դիրքերը հանել են տվել, իբրև թե հայելային տարբերակով դիրքերի դուրսբերում է տեղի ունենում եւ շրջանի ապառազմականացում։ Մինչդեռ դիրքերի հանումից հետո թշնամին զինված քայլելով մտել է գյուղ, գյուղում մնացած մարդկանց զենքի սպառնալիքով պահանջել, որ լքեն գյուղը, այնուհետև շարժվել դեպի Բարձունք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրել են Հայաստանը, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Այսինքն Արցախում բնակվողների անվտանգության երաշխիքի պատասխանատուն առնվազն 3 պետություն են, իսկ ավելի շատ անվտանգային պարտականություն ունի Ռուսաստանի Դաշնությունը, քանի որ այնտեղ տեղակայվել է խաղաղապահ ուժեր, որոնց գործառույթի մեջ է մտնում հենց խաղաղ բնակչության անվտանգության ապահովումը։ Այն, ինչ տեղի է ունեցել այսօր, դա պետք է կարմիր գիծ լինի մեզ համար։ Այլևս Արցախում տեղակայված խաղաղապահների հրամանատարությունը չի կարողանում իրականացնել իր առջև դրված խնդիրը՝ ապահովել խաղաղ բնակչության անվտանգությունը։ Քանի որ ստորագրող կողմերից մեկը հենց Հայաստանն է, ապա Հայաստանի իշխանությունը ուղիղ պետք է կապ հաստատի Կրեմլի հետ, ներկայացնի իրավիճակի հրատապությունը եւ պարզ ասի, կամ մարդիկ պետք է կռվեն եւ կռվով մեռնեն, կամ պարզապես պետք է թողնեն ու դուրս գան իրենց հայրենիքից։ Ռուսաստանին ուղիղ պետք է հարց տալ եւ ուղիղ պատասխանակ ընկալել։ 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյան. Ինչպես վերադարձնել Շուշին ու Արցախը, կամ առանց Արցախ կա արդյոք հայի ու հայկականության զարգացում ու հզորացում։ Շատերի համար սա արդեն իմաստազրկված հարց է, քանզի շատերն արդեն հաշտվել են Արցախի կորստի կամ օտարման փաստի հետ, իսկ շատերի համար էլ այս հարցը բանալի է վաղվա օրվա հայի ու հայկականության ապագայի։ Որպես մանկավարժ հայոց առասպելները դասավանդելիս միշտ շեշտադրված կանգ եմ առնում մեր որպես մարդկության տեսակի հայ էթնոսի ձևավորման պահին դրսևորած հատկությունների վրա, այսինքն բացատրում եմ, թե որոնք են մեր էթնոսացին հատկությունները եւ մանրագործի բծախնդրությամբ երեխաների հետ քննարկում ենք հայկ նահապետի եւ նրա որդիների դրսևորած հատկությունները։ Բելի որպես բռնակալության աշխարակարգի դեմ, հավատացեք, 4-ից 5-րդ դասարանցիներն են անգամ առանց դժվարությամբ նշում այդ հատկությունները։ Արդ
հաշտարամտություն չհաշտվեց բելի խարդախության հետ, ազատասիրություն չհանդուրժեց պարտադրված ապրելը, ըմբոստություն չենթարկվեց բելին, թողեց հեռացավ, համարձակություն նա բելի բիրտ կանչին պատասխանեց նույնքան հանդուգն, հայրենապաշտություն պաշտպանություն փնտրեց հայերի երկրում, քաջություն նա կանգնեց իր զորքի առջևում և բելին անձամբ սպանեց, մեծահոգություն նա ազատ արձակեց բելի ողջ զորքին, խաղաղապաշտություն չշարունակեց հաղթական պատերազմը, արարչագործություն հրահանգեց իր որդիներին տարածվել ու շենացնել նախյաց երկիրը։ Այս իննանկյան մեջ է հայոց ողջ զորությունը, ինչպես նաև ապագայի կառուցման բանաձևը, այսօր էլ ինչպես միշտ շարունակվում է չարի ու բարու անվերջանալի պայքարը և նրա հերթական բախումից հետո կձևավորվեն նոր աշխարակարգ ու նոր հարաբերություններ, ինչ պետք է անենք մենք այս նոր բաբելոնյան աշտարակաշինության խառնաշփոթում, ինչպես պետք է պայքարենք մեզի վերուս տրված մեր կենսական տարածքի, հայրենիքի ամեն մի կտորի համար։ Պատասխաններն ակնառու են, անփոփոխ։ Բելն 3 անարդարությամբ տիրացել է մեր հայրենիքի մեծ մասին, այսօր Արցախի մի հատվածին ու Շուշին։ Արցախի հարցով մեզ մտցրել են փակուղի և փորձում են զրկել ազատությունից, կցել, կցմցել ինչ որ մեկին։ Մեզ այս վիճակից կփրկի միայն ինքնավստահությունն ու ըմբոստությունը։ Մենք չպետք է կոտրվենք կազմակերպված պարտության հետևանքով առաջացած մեր թուլությունից և համարձակ տեր կանգնենք Արցախին։ Մեր հույսը պետք է դնենք միայն սեփական ուժի վրա և ապավինենք մեր հողի ուժին։ Պետք է պատրաստվենք նախահարցակման և ոչ թե պաշտպանության։ Վախկոտներն են միայն պաշտպանվում։ Մենք կներենք բոլորին, բայց միայն մեզանից գողացածը վերադարձնելուց հետո։ Մենք պատերազմ երբեք չենք հրահրի, եթե մեզ չպարտադրեն։ Մենք պետք է շատանանք, արարենք ու շենացնենք մեր երկիրն ու երկիր մոլորակը, քանզի դա է մեր էթնոսի առաքելությունը։ Մեզ պետք է ընդամենը մի քիչ ավելի ինքնաճանաչ լինել, մի քիչ ավելի արժանապատիվ ու մի քիչ ավելի հայրենատեր։ Մենք կարող ենք, մենք միշտ ենք կարողացել և էլի կարող ենք։ Եվ այս պարտադրված պարտության ու թվացյալ անկարողության համատարած ճահճում Արցախի վերջնական վերադարձի գործընթացը սկսելն ինքնավերագտման ամենակարևոր քայլն է, որի ազդակն ու բանալի բառը Շուշին է, Շուշիի վերադարձը։ Քաղաքագետ Աղասի Ենոքյան. Ադրբեջանը մեղավոր չի, նա իր գործն է անում, տարածքներ է գրավում, մեղավոր են ռուսները, որ ստանձնել են տարածքի անվտանգությունը, բայց իրենց գործը չեն անում, մեղավոր է Նիկոլը, որ ստանձնել է հայության անվտանգությունը, բայց իր գործը չի անում, փոխարեն է շարիկ է գլորում, աղամանի ու սնդիկի մասին օրենք է ընդունում, մեղավոր է ընդդիմությունը, որ ստանձնել է հողատու կապիտուլյանտին հեռացնելը, բայց դրա փոխարեն նա էլ իր շարիկն է գլորում, ինչ որ հարցեր է տալիս շարիկի մասին։ Ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված շատերը կարծում էին, որ Արցախում ադրբեջանցիները որևէ գործողության չեն գնա, բայց ադրբեջանցիները լավագույնս են օգտվում ստեղծված իրավիճակից և ընդլայնում նախկինում օկուպացված տարածքների շարքը։ Թշնամին, որի հետ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը փորձում է խաղաղության դարաշրջան բացել, մոտ 1 ամիս է, ինչ լրջագույն խնդիրներ է առաջացնում մեր Հանրապետության համար ու թելադրում իրեն հարմար օրակարգը։ Իսկ մեր իշխանությունները լուր են, ավելին, վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հայտարարում է, որ պետք է ունենալ ամուր նյարդել և չտերվել սադրանքներին, քանի որ Ադրբեջանը նման գործողություններով փորձում է շեղել խաղաղության օրակարգից։ Իշխանությունները չեն շեղվում խաղաղության օրակարգից, իսկ թշնամի Ադրբեջանն էլ առանց կրակոցի, այն էլ ռուս խաղաղապահների քթի տակ կարողանում է վերահսկողության տակ վերցնել Ասկերանի շրջանի փարուխ գյուղն ու առաջ ընթանալ դեպի Քարագլուխ կոչվող ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքն ու գրավել այն, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 10-ին կնքված Եռակողմ հայտարարության պահանջները։ Ըստ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության, բանակցություններն արդյունք չեն տվել և 25.03.2022 թվականի դրությամբ ծավալված փոխհրաձգության արդյունքում ադրբեջանական կողմն ունի առնվազն 5 զոհ, իսկ հայկական կողմն ունի 5 վիրավոր, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Լիլիթ Կոստանյան. Ռուս-ուկրաինական գործողությունները աշխարհում կատարվող փոփոխությունների մի մասն են, այն սկիզբ դրեց կարևոր իրադարձությունների՝ արաբական աշխարհը, նավթային աշխարհը, իդեմ
ՀԱՄ Սաուդյան Արաբիայի, Սիրիայի եւ Արաբական Էմիրությունների իրենց դիրքերն են որոշել ամրացնել։ Մարտի 18-ին Ասադը գալիս է Էմիրություններ Շեյխ Ալ-Մաքթումի հետ հանդիպման, հանդիպում, որը 2011-ի Սիրիայի դեպքերից հետո երկար սպասվել էր, բայց չէր կատարվել։ Այս հանդիպումը խիստ դատապարտեց Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչը նշանակում է արաբ տղամարդիկ ճիշտ ուղու վրա են։ Բայդենի հորինած սանկցիաների պատճառով վառելիքի գինը կտրուկ աճել էր ԱՄՆ-ում, իսկ Սաուդյան Արաբիան եւ Էմիրացները մերժել էին հավելյալ վառելիք մատակարարել ԱՄՆ-ին, ու հետաքրքիր է մերժման բուն ձևը։ Նրանք հրաժարվել էին նույնիսկ հեռախոսազրույց ունենալ մարազմատիկ Բայդենի հետ։ Աֆղանստանում, Եմենում, Կիևում ԱՄՆ-ի լիակատ արաբիկարությունը հանգեցրեցին նրան, որ արաբական աշխարհը ակնհայտորեն փոխեց վերաբերմունքը։ Այսպես ասած, ամերիկյան փուչիկը պայթեց, չնայած որ նավթի արդյունահանման առաջատարը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, ամեն դեպքում լծակները նրա ձեռքից գնում են. Ամերիկայի Միացյալ Նահանգներ 20%, Սաուդիա 12%, Ռուսաստանի Դաշնություն 11%։ Մեկ շաբաթ առաջ տեղի ունեցան Սաուդիա-Չինական բանակցություններ և որոշվեց հրաժարվել դոլարով առևտրից։ Չինաստանը բռնում է ակնհայտ ռուսամետ չեզոքության դիրք, իսկ արաբ նավթ արտադրողների վարքագիծը հուշում է, որ ոչ միայն Մոսկվան և Պեկինն են հոգնել միաբևեռ աշխարից։ Քաղաքագետ Գարիկ Քերյան. Որտեղ է ուկրաինական ճգնաժամի լուծման բանալին? Աստիճանաբար ինձ մոտ կարծրանում է այն համոզմունքը, որ բանալին Պեկինում է։ Մինչև պատերազմը Պուտինի այցը Պեկին և բանակցությունները, որոնց բովանդակությունը լրիվ չբացվեց, բայց դժվար չէր կռահել, ինչ են խոսել Սին Ցզիպինն ու Պուտինը։ Աջակցում ենք Թայվանի հարցում, դուք էլ մեզ փրկում եք պատժամիջոցներից։ Իրադրության կարևորությունը հասկանալով, Բայդենը ուլտիմատիվ հեռավար հանդիպեց Չինաստանի Ժողովրդավարական Հանրապետության նախագահի հետ և ուղղակիորեն զգուշացրեց, ինչ հետևանքներ կունենա աջակցությունը Ռուսաստանին։ Եթե չեմ սխալվում, Ամերիկայի Միացյալ Նահանգները առաջին տեղում է չինական արտաքին առևտրային գործընկերներ պետությունների շարքում, Ռուսաստանը 11-րդը։ Գրեթե անհավանական է, որ Պեկինում գնան այդպիսի մեծ ռիսկի և անտեսեն Վաշինգտոնյան զգուշացումները։ Հիշենք նաև, որ Չինաստանի հեգեմոնիզմի դեմ պայքարի ավանդական արտաքին քաղաքական հայեցակարգը, որն անթույլատրելի է համարում Ռուսաստանի և ԱՄՆ գլոբալ դիկտատի ձգտումները, այնպես որ այս անգամ էլ չինացիները մանովրելու են, դժվարացնելով ռուսների գործը։ Քաղաքագետ Աղասի Ենոքյան. Ռուս-ուկրաինական պատերազմի արդիվ հաճախ են հանդիպում հարցազրույցներ, ելույթներ, գրառումներ, որտեղ անիծում ու հայհոյում են աշխարհին, թե նրանք երկդիմի են, անբարոյական են, կրկնակի ստանդարտներ են։ Բա ինչու՞ մեր պատերազմի ժամանակ մեզ չէին օժանդակում, կրկին նույն հարցը տանք, իսկ մեր իշխանությունները ու՞մ են դիմել։ Անգամ նիկոլականները մի կարգին դիմում չեն գրել ՀԱՊԿ-ին, ում անմիջական պարտականությունը մեր անվտանգությունն ապահովելն է։ Անգամ երբ ռուսներն ասում էին, թե Շուշին ու Հադրութը պետք չի տալ, պայմանավորվենք պատերազմը դադարի, Նիկոլն ասում էր՝ «Սպասեք, մի 2000 զոհ էլ տանք, նոր կդադարեցնենք, այլապես մեզ դավաճան կհրճակեն»։ Գոհար Սրապիոնյան. Կարիբյան միջուկային ճգնաժամը կրկնվում է ավելի նոր ու սարսափելի դրսևորումներով։ Դրա համար հատկապես 3 եւ այսօր 2 հիմքեր եղան։ Առաջինը հայտնի դարձավ, որ ամերիկացիները Սպիտակ տունը փորձարկում է Կարիբյան ճգնաժամի օպերատիվ հեռախոսը, ապա կոնֆլիկտացման կոճակ, որով գերարակ կապ են հաստատում Ռուսաստանի հետ ճակատագրական վերջին պահերին իրենց համաձայնությունը ռուսական կողմի պահանջներին հայտնելու համար։ Սա կարճ ասած յուրատեսակ կոճակ է Բայդենի սենյակից Պուտինի գրպան վերջին պահին, երբ Ռուսաստանն ասենք ընդունի ճակատագրական որևէ որոշում այն ըստ էության կանխելու համար։ Եվ երկրորդ, Պեսկովը CNN-ին ասաց, Ռուսաստանի կողմից միջուկային զենքի օգտագործումը նախատեսված է ազգային անվտանգության հայեցակարգով, երբ երկրի գոյությանը վտանգ է սպառնում։ Սա նշանակում է, որ Ռուսաստանն ունի ազգային անվտանգության հայեցակարգ, որը մատնանշում է միջուկային զենքի կիրառման բոլոր հիմքերը։ Աշխարհը շունչը պահած է, Կարիբյան դեժավյուն օդում է։ Դե իսկ կան այդ նույն աշխարհում երկրներ, որոնց պարլամենտները քննարկում են աղի, սիգարետի և մեղուների հարցեր, արգելում սնդիկով ջերմաչափերի վաճառքը։ Երբ սեղմվի ոչ թե առաջին կետում նշված կոճակը, այլ միջուկային պորտֆելինը և օդի ջերմաստիճանը դառնա ջերմաչափով անչափելի, մեղուները աղի հատիկների մարության վերածվելով կհալչեն, իսկ սիգարետ ծխելը անմարդկային հիվանդությունների դեմ, որ կպատուհասեն մարդկությանը, առողջ սովորություն կթվա։ Դե բալի, թուլացի քանգիս աբրինք, վեշտուշկա, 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 խաղաղություն չկա։ Ինչու մոտեցա,
Սրտիս գաղտնիքը ինչու իմացար միան մեր սիրով ես քեզ սիրեցի բայց նու անիրավ դավաճանեցի միան մեր սիրով ես քեզ սիրեցի բայց դու անիրավ դավաճանեցի. Իսկ այս շաբաթվա համար այսքանը, կհանդիպենք։